Ողջույն. Երբևէ մտածել եք, թե ինչպես կամ ինչ հերթականությամբ են ստեղծում աթոռները, սեղանները կամ էլ ինչու ոչ մեր քաղաքի նստարանները? Տևական ժամանակ է ես մտածում եմ այդ հարցի շուրջ և որոշել եմ դադարեցնել մտածելն ու առերես գտնել իմ հարցերի պատասխանները, փայտագործության նրբություններն ու գաղտնիքները ինձ են սպասում։ Սիրելի հեռուստադիտող, այս պահին ես գտնվում եմ Եսնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանում։ Պիտի նշեմ, որ իմ հետևում գտնվող փայտյա դուռը այս ուսումնարանի փայտամշակման ուսանողների ձեռքի աշխատանքն է։ Համազգեստ կրելը միշտ է պարտադիր։ Այո, համազգեստ կրելը միշտ է պարտադիր, հատկապես արտահագուստը։ Եվ ամենակարևոր մասերից է, որ արտահագուստը չլինի լայն, թևերը կախված չլինեն, որովհետև կատարվում է աշխատանքներ հաստոցների հետ, կարող է ընկնի հաստոցի արանքը, քաշի և վնասված ստացվի։ Ինչ առանձնահատկություններ ունի փայտագործությունը։ Մասնագիտության առանձնահատկությունն է, որ բնությունից տված նյութերով ենք օգտագործում, օրինակ ծառը, ծառատեսակները, դա բնությունից տված է։ Ես ապշած եմ, տեսնում եմ, որ հարթուկով աշխատում եմ փայտագործության մեջ։ Հարթուկը փայտագործության մեջ էլ է պետք գալիս։ Ոչ միայն շորեր հարթուկելու համար, հարթուկը իր հիմա կատարվում է եզրի կպցնում, այսինքն ինչաստ է ինքը սոսինձա, չորացված, հարթուկի ջերմության միջոցով և հարթուկի ծանրության միջոցով ես սոսինձը տաքացվում է և ինքը կպնում է լամինատեսալի կողային մասին։ Հետաքրքիր է։ Փայտամշակման մեջ հիմնականում դրա համար է օգտագործվում հարթուկը։ Ինձ համար այն բացահայտում է։ Փայտամշակումը բարդ կողմեր ունի։ Այո, ինքը շատ բարդ մասնագիտություն է փայտամշակումը, որովհետև պետք է առաջինը սիրես այդ մասնագիտությունը, երկրորդը հասկանաս, թե ինչպես, ոնց, պետք է տիրապետես տարբեր գործիքների, տարբեր հաստոցների, կա ձերքի գործիքներ, կա ձերքի էլեկտրական գործիքներ, կա հաստոցներ և դրանց անվտանգության կանոնները ամենակարևորը, պետք է տիրապետեք այդ ամենին։ Չնայած, որ բարդ մասնագիտություն է, աղջիկները նույնպես կարող են լինել փայտագործ։ Այո, անպայման, դի սեռը կապ չունի, կարևորը ինք հասկանա, սիրի, դի աղջիկը թե տղայը դի կապ չունի ընդհանրապես։ Իսկ դուք ձեր փորձի ընթացքում հանդիպել եք աղջիկ փայտագործների։ Ճիշտն ասած, ոչ, չեմ հանդիպել։ Մեր տարածաշրջանում որ չեմ հանդիպել, թե արտասահմանում, բայց շատ կան։ Եթե ունենք նյութ և աշխատելու ցանկություն, ինչպես և որտեղից պիտի սկսենք։ Առաջինը պետք է լինի միտք, թե ինչ ենք պատրաստում, ինչ պիտի սարքվի։ Այդ միտքը պիտի փոխանցվի առաջինը թղթի վրա, ինչպես գծագիր, չափսերով, բաներով, ամեն ձևի պիտի փոխանցվի, հետո արդեն, եթե ունենք չափսեր և գծագիր, անցնում ենք արդեն գործնական աշխատանքի։ Գործնական աշխատանքի առաջին փուլը ընտրում ենք փայտանյութը, թե ընտրելու համար մենք պետք է նայենք, որ ինքը լինի առաջինը 4, մենակ 4 փայտանյութով են աշխատում, թացի հետ կահույքը կոնկրետ, կահույքը լինի, թե դուռը լինի, պատուհանը լինի, թացով երբեք չեն աշխատում, միայն 4։ Իսկ առանձնահատկությունը որ պիտի միայն 4-ով աշխատեն։ Որովհետև փայտանյութը, փայտը ինքը երբ չորանում է, ինքը չափսերը փոխվում է, ծառվածություն է ստանում և բարականում է, նեղանում է, փայտը ինքը շնչող նյութ է, եղանակային տարբեր պայմանների ժամանակ ինքը ձևափոխություններ է ստանում, խոնավության ժամանակ խոնավություն է կլանում և ուրճում է, ձևափոխվում է, տաք եղանակային պայմաններում ինքը չորանում է, խոնավությունը կորցնում է։ Հիմա մենք ընտրենք փայտանյութի նմուշ, որի վրա մենք կաշխատենք այսօր, ինքը նորմալ նմուշ է, քիչ ճյուղերի տեղերով, քիչ ճաքած։ Հա, այսինքն այն կոլորները, որոնք յուրահատուկ տեսք են հաղորդում, դրանք ճյուղերի տեղերն են։ Սրանք ճյուղերի տեղերն են, այո։ Առաջին քայլը փայտը մշակելու համար կատարվում է ֆուգանում, այսինքն փայտը ստանվում է բազա, պիտի ստացվի բազա։ Սա շատ վտանգավոր հաստոց է, ինքը որովհետև
ունի դանակներ եւ փայտը ֆուգանելու ժամանակ ձեր պիտի ձեռքերը եւ մատները ուշադիր լինենք, որ չկպչի դանակներին։ Այն ինչ վտանգավոր է, ես կարծում եմ ամենաառաջինն եմ փորձում։ Հիմա միացնում ենք հաստոցը։ Հիմա ես կաշխատեմ։ Հիմա ստացանք բազա, որի վրա մենք կարանքինվենք մնացած հաստոցների վրա աշխատելու համար։ Եթե չկա բազա, չենք կարողանա մենք աշխատենք մյուս հաստոցների վրա։ Որտեղ բազան ինքը հարթեցված է, ուղիղ է, եւ երկու ուղիղներ իրար վրա աշխատելու համար ավելի հեշտ ալնում։ Եթե ծուռը լինի, մյուս հաստոցի վրա ինչքան էլ ճիշտ չափ դնենք, չկտրելու համար ինքը ճիշտ չի կտրվի։ Սկավառակաձև սղոցով հաստոցի վրա մենք կկատարենք երկայնական կտրում, այսինքն փայտը երկարությամբ կկտրենք եւ կտանք կոնկրետ լայնություն փայտին։ Հաստոցը միացնելու ժամանակ չպիտի կանգնենք սղոցի դիմաց եւ սենց ուղի միացնենք, պետք է անվտանգությունից ելնելով։ Կարող է սղոցը օրինակ ճակած լինի, ջարդած լինի, անսարքության հետևանքով մեզ վնասեն։ Այո։ Հեռուստատի տողները կարող է տենան, որ աշխատում ենք առանց ձեռնոցների, բայց ստեղ ձեռնոցները ավելի վտանգավոր են, քան մեկ մաշկով։ Ձեռնոցը, որովհետև կարող է աշխատում ենք սղոցին մոտիկ ձեռքերով, ձեռնոցը կարող է հանկարծակի սղոցին կպնի եւ սղոցը քաշի վնասված ստացվի։ Այդ աշխատելու ժամանակ պարտադիր է անվտանգության կանոնները, պետք է առաջինը աչքերը պաշտպանենք։ Հիմա պաշտպանում ենք աչքերը։ Այս հաստոցի օգնությամբ մենք ստանում ենք կոնկրետ մի հարթություն, մի հաստություն, սրան ռեսուրսը։ Մեզ հարկավոր է դնենք չափը, ինչ չափի, ինչ երկարություն պիտի լինի։ Նշում կատարենք։ Գծանշման համար օգտագործվում է քանոն, մատիտ, տարբեր գործիքներ, նշումը կատարվում է։ Հիմա մենք կկատարենք պանելի պատրաստում։ Ֆրեզերային հաստոցի վրա կտանք պանելի ձևը եւ չափսը։ Եա, մենք ստացանք այսպիսի պանել։ Վարպետ Ավանեսյան, միշտ է որ փայտագործի աշխատանքը այսպես հագեցած է լինում։ Այո, որտեղ շատ պահանջված աշխատանք է, մարդիկ էլ ամեն ինչ տան համար պահանջում են, թե մի դուռ, պատուհան, կահույք։ Հիմա անցնենք հաջորդ փուլին, մեր պատրաստվածքը պետք է արդեն վերջնական հավաքենք։ Եվ տեսնենք վերջնարդյունքը։ Տեսնենք վերջնարդյունքը, այո։ Հիմա ունենք մեր դետալները, պատրաստի արդեն։ Եվ այս դետալներից, ինչպես Lego, արդեն պիտի հավաքենք։ Ունենք կողային գծամասերը, այստեղ միջանկյալնա, այս ներքևի մասն ու այս վերևի մասը։ Հիմա այս
puzzle-ը պես արդեն պիտի հավաքենք։ Պիտի հավաքենք, այո։ Հետո լաքապատենք։ Այո, հետո լաքապատենք։ Չէ, մինչև լաքապատելը պետք է շշաթղթով։ Շշաթղթով դե իր վերջնական հարթեցում տա, այո, որտեվ ինչքան էլ հաստոցների դանակները սուրա ալնան, բան ինքը մաքուր չի կտերը։ Վերջնական հարթեցումը կատարում է շշաթղթի միջոցով։ Փորձենք հավաքենք։ Փորձենք։ Ես ունեմ անհրաժեշտ հմտությունները, ինչ պետք է ունենա փայտագործը։ Ну, կամ կարող ենք ասել սկսնակ փայտագործը։ Այս փոքր ժամանակահատվածում, այո, նկատեցի, որ կարող եք աշխատել։ Անկեղծ։ Այո։ Ամենակարևորը չվախենալ հաստոցներից, գործիքներից։ Հիմա Վարպետ Ավանեսյանը ցույց կտա վերջնարդյունքը մեր աշխատանքի։ Սա մեր վերջնական արդյունքն է արդեն։ Փայտագործությունը որքան հեշտ է թվում, նույնքան էլ դժվար է, բայց նման արդյունք ստանալու համար արժե անցնել այդ դժվարությունների միջով։ Այսօր այսքանը։